Ողջույն։ Իննա աստիճանը։ Ուսատիվը չնայեցի, հա։ 24-ն է նոյեմբերի ու 3-ն է ժամը։ Լուրան փողոցն աստեղ տենում եք նոր շինարարությունը սկսել, ձախ կողմը։ Մի հատ ուզում եմ մասիվ բարձանամ ընդեղ, 4-րդ ու 2-րդ մասիվների մեջտեղը, մինչև ընտրվելը Ավինյանենք Բուրակ էին նախատեսել, ընդեղ աղեկին մեծ ծավալուն աշխատանքներ պետք է կատարվեին, մոտարապես Տորքանգեղի կողմերը, եթե հիշում եք Տորքանգեղը, որտեղ էր արձանը, մի հատ գնանք նայենք, տնանք ինչ կտենանք, որ կողմից է հարմար։ Այս խցանումները արդեն մոծրացում են, շոքել է մեր դռանը, այս դուրս են գալի ու ընգնում ենք։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր ովքեր գրվել են, գրվում են, զանգակն էլ սխմեք։ Կոմետներ գրողներին ու արդեն պետք է ասեմ նաև կարդացողներին, Պատրիոնի ժողովրդին շատ շնորհակալություն ու կոչ եմ անում մնացածներին էլ միանալ Պատրիոնին։ Մեկ էլ գիտեք ինչ էի ուզում, կիսվեի, ուրեմն երեք YouTube-ից իմացա ինքը տենց ինֆորմացիաներ տալիս է, որ մերոնցից 47%-ը հեռուստացույցով են նայում մեր հաղորդումները։ Դրա համար ես խնդրում եմ նայելուց հետո երևի տենց ավելի հարմարը, մի հատ հեռախոսով մտնեք, նախ կոմենտները կարդակ, որտեղ հետաքրքիր կան ինֆորմացիոն կոմենտներ, երկրորդը դուք էլ գրեք մի բան, ված չի լինի։ Մասնավորապես Արարատ Եգանյանն էր երեք, ավելի շուտ, չգիտեմ, երեք թե այսօր էր գրել, բանի վրա, այդ Կինո Մոսկվայի հրապարակը Ազնավուրի, որ նկարեցի վերևից, երևի բոլորդ նկատեցիք, ինչքան անշնորք էդ Ծառուկյանի հյուրանոցը տենց մեծ ծավալով կախվել այլ էդ գեղեցիկ հրապարակի վրա, տեն կողմը Երևան հյուրանոցի շենքնա արդեն նենց մի տեսակ փոքր նայվում և այլն, ու մենք չգիտեինք դա հլը քանի հարկ պտի լինի, ինչ պտի լինի, այ Արարատ Եգարյանը մանրամասն գրել է դրա մասին, եթե հետաքրքիրը կարակ բացեք կարդակ այդ կոմենտը։ Գայ Պողոտա, մինչև այդ Լվովյաններ, ինձ թվում է սաղ գիտեն արդեն դրա մասին։ Հա, այս է, հա, խցանման աղբյուրը, ժամը 4-ին մարդ պետք է հանդիպեմ, ես կարող ուշանում, գիտեք, այստեղից պետք է թեքվենք, այստեղ մի տեղ էր շինարարությունը, այդ որ ցույց տվեցին, դեպի աջ 3-րդ զանգվածնա, դեպի ձախ են ագրածա 4-րդ զանգվածնա, դա դեպի վերև, դեպի ներքև 2-րդ զանգվածնա, ձախ կողմը, թեքվենք Հովանիսյանը, այս փողոցը կոչվում, այս սկիզբնել կանգնել չի կարելի, լավ, արդեն Պարիսպե երևաց, այս անայիք, ինձ ենց սկզբից աստեղը ծակը որ ներս մտնեմ, եկեք ես սենց թեքվեմ, հա, աստեղ միտեղ կանգնեմ ժամանակը, որ ես Գայ Պողոտանա, Հովանեսյան փողոցը, այնտեղ Սևան գաստրոնոմ կար,
Այդ չեմ հիշում իմա, մնացել է թե չէ, մի օր նկարեցինք անայտ այդ ոտքով, բայց մոռացել եմ. Ես էլ Փարիզը, սա նկարները կապչուն են նրա այդ ինչ-որ կառուցումը, սա ստանդարտ ինչ-որ պաստառ է. Եկեք ստեղ մի հատ անցք կա, փորձենք մի բան հասկանալ. Այո, շատ ծավալուն աշխատանքներ են, տեսնում եք, այս գազի խողովակներն է, չէ, հետաքրքիր, սա ինչ առնելու, երբ որ ստեղ տենց մեծ այգի լինի. Այ, ընդեղ էլ տորք անգեղի արձանը, տեսնում եք, ժայռի բեկորը ուսին. Հայ չգիտեմ ոնց, ես մի անգամ այդ արձանի մոտ գնացել էի. Այսօր ես խցանումը մի քիչ ժամանակ կերավ, չգիտեմ, չհասցնեմ երևի, բայց լրիվ ծավալը տեսնելու համար կարծում եմ ընդեղ է պետք գնալ, վարձանալ. Այս շենքը որ կա, սա մոլդովականի վրա է. Մի մոլդովականը շատ նենց, խուչուչ փողոցը, լավ, համնայն դեպս աշխատանքները կատարվում են, կանգնած չի, էդ էլ ալավ արդեն. Ես Հովանեսյան փողոց մեկ հաճախ ենք եկել ժամանակին, ու ընդեղ մի տեղ սպորտային մեծ կոմպլեքս կար կառուցած, կիսատ, սովետից մնացել էր. Այդ չեմ կարում հասկանամ, ոնց որ թե քանդել են այդ կոմպլեքսը. Լավ, ես մի հատ կփորձեմ. Համ ինչով ստեղ է, հա, Փարիզը. Այսքանն է տարածքը աշխատանքների. Այս մասից կարծեմ պետք է ինչ-որ մի հատ կամուրջ լներ Ստորգետնյա, ավելի շուտ ճանապարհ էլի Ստորգետնյա, ստեղից, եթե ճիշտ եմ հիշում, որը կգնար դեպի մոտարապես Բաղյան փողոց. Բաղյանը են, որ դեպի Գյուրջան է տանում. Դե լավ, փորձեմ մի հատ էլ բարձանալ այդ, չնայած մի քիչ հարմար տեղ չեմ կանգնած ոնց որ թե, լավ կերևը, այդ սպորտային կոմպլեքսն է ուզում իմանալ էլի, մնացել է թե քանդել են. Սենց բարձանանք մի հատ Մովսեփյանով, տեսնենք ինչ կա այս Փարիզը ձգվում. Նա, ստեղ էլ դարպասը բաց է. Լավ է հետ գալուց. Հույսով եմ հիշեցիք Մովսեփյան փողոցը. Ստեղ մի վատ բուլիժնիկ էր. Չէ, քանդել են. Բայց նայեք, ստեղել է էլի Փարիզը. Այսինքն ստեղել է աշխատանքներ, հա, կատարվում. Նովել Մասիվ գրած այդ ինչը. Այնտեղ ուշադրություն չդարձրեցի. Այդ Փարիզի վրա տենց բան գրած էր. Նովել Մասիվ. Լավ, չկա այդ համալիրը քանդել են, ահագին մեծ համալիր էր, ճիշտ է, կիսակառույց. Լավ, ես շրջադարձվեմ, հետ գնանք. Չէ, ես նոր Փարիզը, որը սկսվում է,
Սա շինարարական պրոյեկտ է, շենքեր են կառուցվելու, կոչվում է Novel Massif այս մասը։ Ու այդ սպորտ համալիրը այ հենց ստեղ էր, սրա տեղը։ Իսկ դեպի ներքև ասնեղ ահակին տեղ այդ Պարիսպը ընդհատվում է, հետո դեպի ներքև նոր Պարիսպը սկսում, արդեն այդ Պուրակին վերաբերվող էլի, Պուրակի աշխատանքներն են կատարվելու, ես էլ շաուրմա։ Այս կողմից սենց է տեսարանը, տենում եք ինչ հզոր մեծ պրոյեկտ է, հեն է տոր կանգեղը ընդեղ մնաց։ Այո, սա կարակ երևի մի տեղ գտնեք, որ մանրամասն նկարագրվում է, ինչ պետք է։ Ես մարդ ինչ կամ բետոն է արել ես առանձնատունը սարքելու համար։ Բայց հիմա լավ տեղ կլնի, չէ՞, տեսարանով այդ այգու վրա։ Այստեղ էր մոտավորապես սպորտային կոմպլեքսը, որ սենց գետնին են հավասարեցրել, իսկ այնտեղ այդ Novel Massif նորակառույցների պրոյեկտն է, ծանոթ չեմ այդ ինչա ալնելու, բայց Բուրակը չի, տղաները ասեցին։ Հա, չեմ կարծում, որ տոր կանգեղից սրանից ավելի լիակատար տեսարանը լինի։ Դա գիրա եպ են ավարտը նախատեսում։ Այս սրանց վաստարի վրա բան գրած չի, մի քիչ էլ իջնեմ։ Են մեկը տեսակ պրոյեկտի անունը գրած էր պաստարի վրա։ Ստեղ սախ գրած է ավելի բարեկարգ Երևան։ Չէ, չկա գրած։ Այս պրոյեկտը անուն չունի։ Մի հատ տեղ են բացում, մի հատ էլ տեղից նայենք, ինչ կնկետ հնարավորը նայենք էլ, չէ։ Ես է պաստարը, բայց ոչ ինչ գրաս չի։ Նույնիս չեմ հասկանում, սա երևի ես Պուրակին են ես նկարները վերաբերվում, Սյոտկի։ Դելավ, մի հատ ստեղից մտնենք, տենանք ինչ է Երևան։ Ահա, ես էլ սենց, քանի որ ես լրիվ նույն բանը գիտեմ, ինչ որ դուք, ուղակից ցույց տամ ամենակը իր համար թող եզրակացություններ անի, որոշի ինչ կարող է լինի, բայց հետաքրքիր էր, որ պաստառ էլ չհանդիպեցի, որտեղ գրած լինի աշխատանքները եփեն սկսվում ու եփեն վերջանում։ Մի հատ էլ դուր կանգեղին ցույց տամ, սա մեր արինցիրը կլնի էլի։ Այս աշխատողները լրիվ հնդիկներ են, այս տղաները։ Ես էլ պոպոկի ծառ։ Այն կողմերից եկա։ Ասենց հայեր ջան, հայ էլ նեին աշխատողները, մի հատ էլ կարելի էր հարցնել, գիտեն երբ է նախատեսվում ավարտը եւ այլն, բայց հնդիկները դժվար իրանց։ Օ, հեսա տեսակ, ծրագրի պատվիրատու, Երևանի քաղաքապետարան, նոր վարչական շրջան, հասցե Երևան եւ այլն։ Ես ինչ ա
Kapalı yer ayda. Ne kışkırtıyor? Ya Slaven Palestası. Jam ketneri masin voç mi kışk? Esel inşa mes pasum. Motorla pesiyerken. Լավ գնացինք, ժամկետները գախնի են տա, դե վերջ կարծում եմ սենց աչքով նայելուց ինչքան ինֆորմացիա հնարավոր էր քաղեցինք, մնացածը արդեն Saiteriz ya bayılın. Ay uğur yete genank, bağyan poğutsuna. İşte tekrar gayip oğuta, ay satvatsa, stekes gayip oğutan. Yes hiçme mi moment, tens kandetsin u norit slatsretsin. Karoga boşte kamurcuz, nahatesim, kam storgek ne cana para. Ay işte kamin, komunikasyon erimasın erkoske, çem kara hastatasın. Բայց ես այն վաղ որ լսել էի, ինձ թվացել էր կամուրջա տեղը լինելու։ Էլի կամուրջ, ստոր գետնյա ճանապարհ էլի։ Լավ, գայի պոտը, դենում եք սոսիները, չինարները, նոր են սկսում դեղնել, ընդ որում սրանք նայեք դեղին են, ուրիշ տեղեր Կարիշնիվին ոնց էր հայերին, շականակ գույն են դառնում տերևները աշնանը, բայց այստեղ կոնկրետ այս գայի պողոտայի վրա ավելի դեպի նարնջագույնն է, ես ես, կարապես սուրը ընկա այս բաների մեջ, ուտեն անցնեմ են կողմ, ավտոբուսի տեղն եմ ընկել, մի տղեկը մի հատ ույսով եմ հատվեցին ճանապար, այդ շնորհակալություն հայտնենք, այս մեկը շականակագույն է, իմ ուզացն է, ես էլ ենք անգարը, որ բան գնալուց ամեն անգամ տեսնում ենք ժողովրդին, չէ լավ է, 20 ապակաս, Են ջահիլական լեքսիկոնով ասած, եթե էլ խցանում ռաստ չգա, 4-ին կհասնեմ կինանայրի։ Տիկին Էմաջան ողջույն, տեսակ ուրբաթ օր է, բայց չհասցրեցի հանգստանամ, ասինքն գնամ հիմնարկ, տանը գազից եկել էին, ինչ-որ սարք պետք է փոխեին, ասեցին, ժամկետը անցել է, դրա համար ուշ դուս եկա, չնայած հատուկ շուտ վեր էի կացել, որ հիմնարկ գնամ, բայց չկարացա, գայի փողոտը, Կորյուն փողոց, ու Աբովյանի հետ Խաչմերուկին ենք մոտենում, Աբովյանն էլ կտրենք ու Տերյանով կիջնենք, Տերյանը հետ Խաչմերուկ, ես երևի բժշկական ուսումնարանի աղջիկներն են, Ոխ, Տերյան փողոց, արև շատ, ուղիղ 4-ին հասա, Իսահակյան փողոց, բայց ճիշտ ասած, 4-ին 10-ն ավարտվում, 4-ից 15 պետք է գա, թորս,
Ben sonra hele zaman akunem kangnel. Kangnel o teh kıtnel. Teh çıkar. Tarapank neres kısvetsin. Ben şırca darçvem. Smaştac pelotanı. Kunem ayrı. Ես կողմից ինչ կստացվի, որ գալիս էի ամեն դեպս ես կողմը տեղ չէր երևում, Տերան գծից մի քիչ դուրս կանգնեցի, հույսով ելնենք, տուգանք չի գա, Մոսկովյան փողոց. Դու գնացինք. Epi taşır pizza. Ha, mi kes metr araçım. Da bu işe vallahi çem hangarım etkan. Դժվար գործ եք բռնել. Ես վիդեո կամերա է, շատ փոքր. Իսկ ձեր մոտ ես ինչ է?
Hey gidi skvažnja čok. Es ախբնել պարզվեց էս բակի համար այդ որ նոր ցույց տվեցի այդ դալանի մեջից։ Մի վաղ բակում էր դրած, փոխեցին, բերեցին փողոց։ Չգիտեմ ինչ դրամաբանությամբ։ Ես էլ չորրորդ խանութներ, այ հենց ստեղ նստած սուրջ էինք խմում, այն մնացած տեղերը խանութ էր, դեպի ներքև։ Ես կինոն այրին էլ եմ հատ պետք իմանալ, աշխատասնելու են, չեն աշխատասնելու։ Կինո Մոսկվայից հետո հետաքրքիր դարավ, բայց հիմա ուշ է, մանավանդ կարծում եմ դուռը փակ կլինի, ամենադեպս նայենք ստեղ ինչ-որ մի հատ Afişaka. İnce agırız, mayrik. Müstaka globing agırız, inşur. Hayır, haga. Tamam, kıyışık. Destek et globing. Globingi patmışsınla. Մի անգամ բաց էր, ես մտա, շատ լավ երիտասարդներին, ասեցին, որ 100%-ով պետք է աշխատի, հիմա չգիտեմ։ Հլա որ չի աշխատում, ու դուռն էլ կողպած է։ Armen'e որպես օրենք չի ուշանում։ Ժամը չգիտեմ ճիշտ ասած, ուսակեն այն։ Դասը մի քիչ երկարել է, հեսա 5 րոպեից կլինի, մենք մի հատ գեղեցկությունը նայենք։ Ու գնամ արդեն ինձ թվում է իրար հետ կհասնենք Տաշիրպիցը։ Վեցանց տասը Կիևյանից դրուժբա հրապարակով մտնենք բարեկամություն, 9 աստիճանը։
ist auch so ein Song. Immer mehr ein Gegner ist wieder Song in Taliver. Aber wenn wieder Gelchi. Genau kann die man. Nächster ist Tekwem Proshian. Amerikan Amaseran'ı mutluyuz. Lavana kayırcım. Mişt aroğç. Yev xağağ yerkink.